Կորչի օպոզիցիա գուբերնատորիս ինստիտուտիս գաղուկմեբա սիտխոս դա ուծղեմիս ծլիուր խարջեպ սասաջարուեպս։ Նացիոնալուրի մոծրաոբիս ծարմումատ գենելի ամբոպսրում սախեմցի պողուծղեպաս ռմլսեց ռիալուրը դարանայի Սամաս ոտսդաց խրամետի։ Սակիտղթան դակավշիրաբիտ կոմենտարի շիտակարտլիս Սամխարայու ադմինիստրածիասուվ թխովետ, պրեսամսախուրջի գույտխրեսրում թեմը առասերյոզ ուլիը դեշ եսապամիսատ կոմենտարի արգահագետես։ Չույն գամովիտ խոյց աջարով ինպորմացիա գուբերնիի դան, ես արի օրիատաս ոտսիցլիս անգարիշի գուբերնիի սապարատեսա, մագալիտատ Ոտխաս սամոզդա սամիատաս որասիլարի համադամիան եմա խիլպաս էպշի գասես որիատասոց ձելս, սաց ավշի որմոզդա խուտիատաս էկուսաս ոտխմոցիլարի դա խարջես, դա տելեպոնչի սասավուրը չայիրից խես խուտիատաս էկուսաս ոզդա ծամետի լ